Old Gyumri բոլորի կողմից սիրված ընտանեկան ամենօրյա ռեստորանը այժմ ներկայանում է Նորովի։ Old Gyumri, մի վայր, որը դարձել է բարձրորակ ուտելիքների և սպասարկման խորհրդանիշ։ Catch Me Sushi, North Ridge եւ Kanoga Park քաղաքներում գտնվող մեր ռեստորաններում դուք կհամտեսեք հայտնի շեֆ խոհարարների կողմից պատրաստված սուշի լայն տեսականի։ Next Gen Vision առաջատար մասնագետների գլխավորությամբ գործող ճարտարապետների խումբ կատարում ենք բնակելի բիզնես հաստատությունների նախագծում, իրականացնում ապօրինի շինությունների օրինականացում։ Դայանա Մաքթեսյանի գլխավորությամբ գործող Fidelity Realty and Loans ընկերությունն առաջարկում է անշարժ միքի արկ ու վաճառքի գործարքների լայն շրջանակ։ Օգնենք նաև escrow-ի հետ կապված գործարքներ իրականացնելու համապատասխան փաստաթղթերի պատրաստման և ձևակերպման հարցերում։ Հմուտ մասնագետները կարճ ժամանակահատվածում կտեղադրեն համակարգը, որից հետո ձեր տան կամ բիզնես հաստատության անվտանգությունն ու ապահովությունը կլինի ձեր ձեռքում։ Accurate Communication Services. Los Angeles-ում հայտնի Լուսնակ Design ընկերության հմուտ մասնագետները ձեզ կօգնեն շինարարության, ինչպես նաև ինժեներական գծագրերի հետ կապված բոլոր հարցերով։ Վստահեք մեզ ձեր նախընտրած անշարժ գույքի ամբողջական շինարարության ավարտն ու եզակի ոճը։ Ընթովում են պատվերներ, ձեր ցանկության դեպքում հին զարդը կփոխարինվի նորով։ Եվ սա դեռ ամենը չէ, մեզ մոտ ներկայացված են ոսկե և ադամանդե զարդերի կրկնօրինակ չունեցող հավաքածուներ՝ Pegasus Jewelry, նրբագեղության և բարձր ճաշակի խորհրդանիշ։ Հայաստանում արտադրված Աֆշարի գործարանի պահածոները, մուրաբաները, հյութերն ու այլ արտադրանքը այժմ հասանելի են նաև Լոս Անջելեսի։ Մեծականակ գնումների համար զանգահարել 818 648 99 22 հեռախոսահամարով։Սրա նման կաշառակեր ոստիկան գոյություն չունի։ Սա է սպանել Մարտին Մարտինիչին։ Ես ինչ եմ արել։ Ինչ եք ինձ տեղ բերել։ Դուք գիտեք ես ով եմ։ Ես ամերիկայի քաղաքացի եմ, հեսա կզանգեմ դեսպանատուր։ Դուք ինչ իրավունք ունեք ինձ տեղ բերելու։ Ինչու՞
Հիշեցիր ինձ այդ կեղտ։ Հիսուսն է մեզ ուղարկել, որ քո արածների պատասխանը ստանաս, հասկացար։ Բայց ես ինչ եմ արել, ես մենակ բարեգործություն եմ արել, մարդկանց օգնել եմ, ընդեղից փող եմ վերցրել, բերել եմ որտամ իրանց։ Ձենդ կտրի այդ վիրուս։ Ինչի համար եք ինձ տեղ բերել։ Քո կարծիքով հայազգի մեջ թասիբով մարդիկ չկան, որ քո լեզուն կտրեն, խտի ու ուդը։ Ինձ տարեք դեսպանատուն, ես Ամերիկայի քաղաքացի եմ, դուք իրավունք չունեք ինձ մատով կպնելու։ Ես Ամերիկայի քաղաքացի, ինձ դեսպանատուն տարեք, դուք իրավունք չունեք ինձ դեսպանատուն տարեք, ես Ամերիկայի քաղաքացի եմ, դուք չեք կարա ինձ վնաստակ, դուք դրա իրավունքը չունեք, ինձ տարեք դեսպանատուն։ Ինչ Ամերիկայի քաղաքացի, ես էլ ամերիկացի եմ, եկել եմ Հայաստան իմ ասկիս օգնությամբ, գոնման տավաճաններին բեսբրնելու, փող ստացող թուրքերից տավաճանություններ ես անում աջ ու ցախ, վիզիտ կգդրեմ։ Դու կարծում ես Ամերիկայի քաղաքացի լինելով ավելի իմունիտի ունես, ոչ մի բան չունես ստեղ։ Ես մեղավոր չեմ, երդվում եմ, ես մեղավոր չեմ, ինձ սպառնացել են, մամայիս են գողացել, տարել էին մամայիս, պահել էին, ասում էին եթե չանես կզբան են, խնդրում եմ, ես մեղավոր չեմ, ինձ ամեն, ինձ տարեք դեսպանատուն, ուղարկեք Ամերիկայի, ես էլ հետ չեմ գա, կյանքում հետ չեմ գա, խնդրում եմ, ինձ բակ մի արեք, ես ոչ մի մեղավորություն չունեմ, շատ եմ խնդրում, շատ եմ խնդրում, ինձ մի բաման մի արեք, շատ եմ խնդրում, ես ոչ մի բանում մեղավոր չեմ, ես ամենից ստիպված եմ արել, ինձ ինչ ասել են, ես հետ եմ արել, ես մեղավոր չեմ։ Հա, հիմա ես հիշում այդ ամեն փողերը, որտեղ են գնացել, այդ ժամանակ, որ փողերը ստանում էիր, ոչ մի բան չէր անում, չէ՞, հիմա ամեն բան հիշեցիր։ I'm sorry, խնդրում եմ կներեք, շատ եմ խնդրում, շատ եմ խնդրում, I'm sorry, կներեք, խնդրում եմ, շատ եմ խնդրում, քեզ եմ խնդրում, շատ եմ խնդրում, I'm sorry, խնդրում եմ, մի արեք, շատ եմ խնդրում, մի արեք։ Այդ I'm sorry-ն նոր հիշեցիր։ Իսկ այն ժամանակ չէիր հիշում, որ մտնում էիր զոհվածների ընտանիքները, փողը իր տալի իբրև օգնություն, և ագիտացիա էիր անում, որ թուրքը մեր բարեկամն է, որ Ղարաբաղցիները թուրքեն քարով գլուխները ջարդեք, որ հայ ազգի մեջ ագիտացիա էիր անում, որ պառակտեիր ժողովրդին, բայց ժամանակ ինչի չէիր հիշում այն սորին, ու գիտեիր ես ամենից հետո անպատիժ ես մնալու։ 700,000 դոլար ձեր հաշվին ես վերջի 2 տարում փող անստել, 400,000 դոլար քո հաշվին, 300,000 մամայի հաշվին, այդ ձև էին ձեզի վախացնում, հա՞։ Իսկ հիմա ասում ես I'm sorry, ֆիլմ է բարձնում քեզի, դու հայ ես, չէ, հայը չի կարա այդպես բան անի, դե ուրեմն իմացի, այդ գործնեության համար դու պատասխան ես տալու։ Չէ, խնդրում եմ, չէ, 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 խնդրում եմ, չէ։ Աշ, միթա ուր ես աղբեր, ինչ պտի անենք։ Մի հատ թեմը կա, կասեմ եսա։ Պադրաստ ենք աղբեր, ոնց ասես։ Հեն Ռաֆին, պտի ճամպենք։ Է ճամպենք, ես ու սպոն կանենք, չէ սպո։ Չէ գլու, դու գործ ունեք, եթե ես կանեմ,
Երբա վրա? Սվետ գնա գործերիդ։ Կոնկրետ կասեմ եպ։ Բարև ձեզ, նստեք։ Լսում եմ, Սիրան ջան։ Շնորհակալություն, որ եկաք։ Ես Ռավդյադյային զանգեցի, ինքը ասաց, որ ձեզ հանդիպեմ։ Ինձ ասել է Ռավը, Սիրան ջան։ Ինչ կա, ինչով կարող եմ օգտակար լինել։ Այն օրը մի մարդ էր եկել պաշտոնյա ու իմ առջև պայմաններ էր դնում։ Ով և ինչ պայմաններ։ Իբր այս բիզնեսը հայրս ներքին պայմանավորվածություն ա ունեցել ու ինչ-որ մարդիկ բաժին ունեն այս բիզնեսում։ Իրենց ասելով, այս ամենը թաքուն է պահվել, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ նման բան չկա։ Ո՞վ էր եկել, կոնկրետ։ Սիմոնյան, հարգայինի պետ է օպերատիվ բաժնի։ Սիմոնյան։ Էվոն դիշյան կարելի է։ Եվոն դիչը ապրացքինը։ Եթե չէ, կաշարդ ես բերեց ուրեն ինչ։ Չէ, այդ սավտանում, ես կաշարդ տվող տղայեմ, ուղակի վերաբերմունքա, Եվոն դիչ չեմ, գիտեմ, որ սրանից շատ ես սիրում, ասի բերեմ թակավորիս, թող միատ ըմբողջնի է լիլավ։ Եվոն դիչ չեմ, Նեմրութ ցավը տանեմ, դե մեր Նեմրութն էլ դու ես, էլի։ Նեմրութ, ինչ-որ բան գիտես, նորություն կա։ Խևոն դիշյան, տարբեր վերսիաներ կա, բայց ամենահավանականն էն ա, որ այդ Դանելա ընկերը ունեցան։ Այդ էլ խանդել է, ինչ արել, չգիտեմ, եկ է մտել է երկուսին տեսել է, գյուլել է, ինչ արել, դրանք վապշի ավելի խանդոտ են, կանստեք կնանիք էլի։ Արա, չի մտածել դրա մասին, պելավ էդ Տազարյանի մոտ զենք, բան չի եղե։ Դե երևի չի ասրել էլի։ Արա, Փաստորեն էդ գյոթերի էդ շպումը շատ վտանգավոր է, հա։ Սկուշ էղիս ուրենիչ, գործի բերիմով կարող է դրանց է տարանչվեց պան, տես, հա։ Խևոն դիշյան, հորը տասուն մերնեմ, ինձ հերուպա էլի դրանց է ծավը տանեմ, ես սաղ ինտերնետը գրում է, որ Ղազարյանը կոմիկա, խայտարակ եղավա է ծավը տանեմ։ Մեն դու կրեն, ինչի հետևից ես ընկե, մերը մարդը կնաց։ Այդ ծավը տանեմ, բայց կոմիկի ձեռով։ Ասում է, որ ինչ-որ մարդ կա, ով տիրապետում է 51%-ին, իսկ ինքը 19-ին, մնացած 20%-ը պապայինն է, բայց ես դեզ վստահեցնում եմ, որ նման բան չկա, ես պապայի բոլոր գործերից տեղյակ եմ։ Ով այդ 51%-ի տերը։ Ինչ-որ Խանոյան, բայց ես իրեն երբեք չեմ տեսել։ Ու գորջան, խնդրում եմ հավատացեք ինձ, պապայի բոլոր գործերը ես եմ արել ու 20 տարի արդեն ինչ տեղյակ եմ ամբողջ բիզնեսից։ Սիրան ջան, մենք դա կպարզանք դեռ ով է, ու հավատա, իրանք դեռ իրենց պատիժը կստանան։ Գիտեք, ինձ մի բան էլ է հետաքրքիր, այս ամենի հեղինակը ով է, ով է պապային սպանության պատվիրատուն։ Պապայի սպանությունից առաջ ինքը մի բան զգում էր,
ու ինձ ասաց, որ եթե ինչ-որ մի բան լինի, անպայման ձեզ ու Ռավթյադյային դիմեմ։ Ինձ թվում է ինքը ինչ-որ բան զգում էր։ Հանգիստ եղի, Սիրան ջան։ Ուրեմն մենք քո կողքին ենք։ Առանց ինձ ու Ռաֆի տեղակ պահելու ոչ մի բան չանես ու ոչ մի թուղթ չստորագրես։ Հասկացա՞ր։ Եղավ, շնորհակալություն։ Իսկ հիմա լսի ինձ, տես ինչ եմ ասում քեզ, ինչ պետք է անես։ Սուրենից, այդ մի վերսիայով մի բավարարվեք, հրա մի հատ փնտրեք, տեսեք Ղազարյանը ինչ թշնամիները ունեցել։ Հադե հայել կունենա էլի, հազարի ծավեն։ Ղևոնդիս ջան, ճիշտ է, հիմա վախտը չէ էլի, բայց դե ինչ արած, կյանքը շարունակվում է, մեռնողի հետևից ոչ մեկն էլ չի մեռնում, մի հատ փոքր խնդրանք կա, Ղևոնդի ճապրած կենը։ Ասա, ասա, լսեն փորացավդ։ Ղևոնդիս ջան, դու վես ունեցող մարդ ես, ցավդ տանամ, Ղազարյանի տեղի վրա լիքը աչկա էլի, բարդի թող փոքր աղբերը դառնա քաղաքի վարչության պետ, սա քաղաքը քոնն է էլի։ Արա այդ գույնը հազարի վրա ֆռում է։ Բայց լավ բան ես ասում, կարելի է մտածել։ Ղևոնդիս ջան, ասում եմ, չբռնեն ուրիշ մարդ նշանակեն էլի, այդ մեզ վաբշե ձեռնը դու չի։ Դու քո կապերով մի հատ որ խոտաս, հաստատ ինձ կնշանակեն վարչության պետ էլի։ Լավ, մի վրաձել, ես գործը ես կեփեմ։ Այնտեղում կոնտրոլի տակ եք պահում, չէ՞։ Հա, ցավը տանեմ, բա ո՞նց, լրիվ կոնտրոլի տակ է, մի երկու օր ժամանակ ա ուզել կանի։ Այդ ձեռիդ շևրոնը, ինչի՞ ես Արցախի ոստիկանություն խփել, ա։ Արա, հա, էլի, Ղևոնդիս ջան, ես էն նախկիններից ա մնացել, այն վաղ աշխատում էր, գիտես, չէ՞։ Նախկին ֆորմիս է։ Արա, փոխի, փոխի, այդ վախտերն անցել են, նոր մտածել է գրվում, ես փոխի։ Հա, ցավը տանեմ, փոխելու եմ, բա ինչ եմ անելու, ասի պատահական եմ հակել, չէի տեսել, լավ ասիր, գիտես։ Միայն արագ, ճուշացնեք, սպասում եմ։ Շատ լավ, երեք օրից։ Ես ովը։ Ով ես դուքը, քեզ Սատկասնովը։ Հազիվ գտա քեզ, այ աղբեր։ Ես ուր ես ցավը տանեմ։ Զավո ջան, խառնեմ մի քիչ։ Ինչ կա։ Ապե գիտես էլի, սա քաղաքի սպանությունները, այդ սա իմ վզին ընկեր։ Արա տուր թո աշխատողները տանեն, ինչ ես ընկե ես կոմենկոմ։ Ձենը տակ տեղից ա գալի, Ամերիկայից նստեղ խորհուրդներ։ Լսի Վիլիկ, այն հասոն կապի դուս չի գալի, կարող ա դրանից կուրսի լնես։ Չէ, ցավը տանեմ։ Արա չկա, զանգվում չի պատասխանում։ Արա զվո, կարող ա լևի ա գնացել, ես չի մանա բայ աղբեր։ Դո չէ աղբեր,
Եթե լեզվիա, լազվիա, ինչա, ոչ մենակ աղջկա սիրում։ Էհա չի կար, է թա որ լեզվիա։ Yo, where you been? What took you traffic, so long? Traffic, man, traffic. Ես եկա քաշի։ He's inside. Դրան նա շուտ գտի, ու թո ասա հետս կապնվի։ Եղավ Զավ ջան, կասեմ աղբերս, հետո կզանգեմ։ Արով էդ հումա Երևան, վրաս լևի է էդ հումարա, դաժը Հասոն։ Ուրիշա չէ Երևանը, դարելա լրիվ լևի քաղաք։ Մեքսիկ, որ քեզ լավ պա ես, մեր երկու շապատով քեզ կխրգեմ Երևան ավդիխա տանելու։ Մարտինիշ ջան, այս լիկայի մոմենտը ինչ պետք է լինի չեմ անում։ Ոչ մի ձև չեմ կարում համոզեմ։ Որտե դրեմ մի մաշիկ, ուզում ա բաժանվի։ Մեքսիկ, ինչ ասում եմ քեզ, պետք է անես, պետք է համոզես, հասկանում ես։ Դե ինչ անեմ, ինչքան փորձում եմ համոզեմ, ոչ մի ձև չի լինում։ Իրան էլ հենց ապահում ոնց որ ձեռը շճառներ կտա իմ հետ բերնին։ Չի արա այդպես բան հանգար չանես։ Ես քեզ ինչ ասում, դու էդի կանես։ Ծով էին գնացերի գունը, դե ասի, միատ ձերը սկցեմ ուսին էլի։ Անենց խայտարակ արեց սաղի մոտ, չապալախեց, որը սորև։ Այդ չապալաղը քո համար ջեք փոտը, ասեմ իմանաս։ Մարտինիս ջան, դրա ջեք փոտը որն է, սաղի մոտ խայտարակ եղա կողքից էլ սաղ նկարել, մկարել, հիմա ինտերնետները ես շատ գինեմ, Facebook, Facebook։ Արա թարգ դու արա, մարդիկ Facebook-ով երկրի նախագահ են դառնում, բիզնես արա, բիզնես, հասկացի։ Մարտինիս ջան, զաթո ինչ ասում ես, խելոք իմ համար անում եմ էլի, մի բան են չեմ արել։ Thank you my friend, ես ռոլի անունը աղբերա, կո համար եմ պատվիր է, մի քիչ կել կոնը ուղեղրտ աշխատի։ Համեց են բաներով ուտեմ էլի։ Չէ տենց ավել լավա, բնականա։ Լավն էր բայց։ Այդ տենց որ մատրը լպստում ես, սուշի համը զգում ես, չէ։ Մարտինի ջան, զաթո ինչ ասում ես, անում եմ խելոք։ Լսի Մեքսիկ, տոլիկը 150 միլիոն փող ունի, հետի լիկային նա, իսկ դու լիկայի օրինական ամուսինն ես, նշանակում է, որ այդ կեսը քոննա, դու պատկերացրա մարդ ես էլի, լիկան թույնավոր սուշի ուտում, կամ դժբախտաբար գնում է ավտոյի տակ, դու դառնում ես 150 միլիոնի տեր, ի աղբերը լիկայի, մետ անկապի մեկնա, կարելի ասել չեղածի հաշիվը, հրանացի որ 100%-ը դու ես անելու, իսկ այդ ամեն ինչը ես կկազմակերպեմ շատ սիրուն ձևերով, ես քեզ ինչ ասում եմ, դու էդի արա, լիկանա էլի, թող մի երկու չափալաղալ խփի, ջոգիր ինչ ասեցի։ Ты моя сладкая Кристина, я люблю тебя. Ты меня любишь? Очень. Узай Мексикону лишь. Арра кабахты. Ангел Варуш, гнаци за вон интеса, савак сеци, анзам куамниц, мер савак саканера вэци. Эка. Миан имацир, те весак цутюн ерпе, որ մենք երգալի լինենք, Զավենը շատ լավ մարդ է։ Այ ինգիր Վարուժան ջան, այս վերջերս տասնյակից ավել մարդ սպանվեց Հայաստանում, լավ չեմ հասկանում, մեր Հայաստանի ոստիկանությունը չի աշխատում։
ինչպես Երևում է չեն աշխատում։ Նայե, քաղաքի ոստիկանապետը սպանվեց։ Գոմիկների մեծը սպանվեց։ Դա ոչինչ, ադի խերը։ Ավտարիտետ Ռաֆոն, Զավենի եղբայրը Մարտինը։ Հա, դա ցավ է, բայց ադի լավ չէ։ Մի հատ հրամանատար, ինչ որ գողսելը, լրագրող, ախր շատ խառն են, շատ տարբեր մարդիկ են, անհասկանալի է։ Գբարձվե, ժամանակ է պետք։ Պատերազմից այսքան զոհ հերիք չի, հիմա իրար են սպանում։ Զավեն, դու իդումա գյորը Ermenistan'da çok kişi öldü. Շատ մարդիկ սպանվեցան Հայաստանած վերջերս։ Թեմբի հետ։ Սան դա դիկատլի օլ։ Մեր թիմին էսե ուշադիրը լան։ Թունալ նմանավես։ Ինձ էլ ավտանք սպասվում։ Զաննե դերեմ կեպետ։ Ամա բիս սենի քորոմակ իչին հեր շեի ապարս։ Կարձեմ այո։ Չով որ մեկ ամեն ինչ պիտնենք, որ կեզի պաշտպանենք։ Վերջը վերջո դու մեր եղբայրն ես։ Շնորհակալություն։ Ստեղ մի հատ մարդ կա, որի ձեզ վտանգ եմ սպասում։ Ուզում եմ, որ ինձ օգնեք։ Քիմ դուր ու քիշի։ Ով կլա այդ մարդը։ Ես գող Բարիսնա, գիրովաբացի, հիմա գլենդելում ապրում, իմ համար լուրջ խնդիր է ինքը։ Սենին սորունուն, բիզիմ սորունումուզ դուր, ունու բիզ հել է դերս։ Կո պրաբլմ էտ մեր պրաբլմն է։ Սենք ավանատակվա։ Չէ որ դու մեր եղբայրն ես, մենք կուլուծենք աս հարցը։ Ահմետ, բու սորունը հել էտ։ Շնորհակալություն։ Իմ բլոգերներից մեկը Հայաստանում անհետացել է։ Ես ստեղից էի ան ուղարկել։ Կարող օգնել գտնեմ։ Բումու, այսօր մասին ես։ Հա, իրա։ Onu öldürmüşler. Նրան սպաններ են։ Ո՞նց սպանել են։ Իսկ ո՞վ է սպանել։ Ջան քսա։ Bu genci tanıyorsun. Öyle değil mi? Դու ճանաչում ես իրան։ Հայս միլիցուն ես ճանաչում եմ։ Իս ժամանակին ես բռնել եմ։ İknaspan'a hasmikin. Biz bu işin üzerine çalışıyoruz. Men kas korzi bırak aşkadık. Bayt barz çe. Bu adam. Bayt men kiden gorinka gıre gavare kakni khum. Yev at khum pa gedaker kri kezmov. Բարև։ Բարև։ Արինգեր ջան։ Բարև Ռաֆետ։ Բարև Մեքսիկ։ Ո՞նց ես։ Նորմալ։ Էսի անդոյի տեղը, չի՞։ Անդոյի տեղն է։ Ստե չի, բայց գա։ Ես էլ կամ մեջը։ Լավ ընկեր։ Մի հատ թեմայով եմ ուզում խոսանք։ Խոսանք։ Ինչ թեմա է։ Ունգեր, որ լիկայդ ձախսավորվել եք,
ի՞նչ ագավոր կայրը ձեր մեջ։ Ընկեր, բայց քեզ ի՞նչ է հետաքրքրում իմ անձնական կյանքից։ Ճիշտ է, ապեր։ Ասեն կստ քեզ, ճիշտը որն է։ Ապե դե ոնց դեմիս պայմանավորվել եք, ըտեն շի է դու։ Բայց դու ի՞նչ գիտես մենք ինչ ենք պայմանավորվել։ Չջոգի։ Ընկեր, հիմա մի հատ դու ինձ կասես, ի՞նչ հարց ունես իմ ընտանիքի հետ կապված։ Մեքսիկ, դու քո գործի համար ամուսնացել ես, փողը ստացել ես, բայց հիմա ի՞նչ ես բաժանվում։ Ընկեր, հիմա դու մտնում ես մի հատ թեմայի տակ, որը որ իմ անձնական թեման է։ Ախպեր, հիմա դու ի՞նչ գործ ունես ես, ում հետ կամուսնանամ, ում ինձ կբաժանվեմ։ Ընկեր, ես ճշտի կոմն եմ։ Դուք իրար հետ ագավոր կեք ունեցի, չէ՞։ Որտեղ դեր եղավ, բաժանվում եք։ Դու դրա համար փող ես ստացել։ Ընկեր, արի ես քեզ լավով ասեմ, որ ես թեման արի փակենք, պրծնենք ընդհանրապես, ու դու սրատակ մի մտի։ Մեքսի, ես հարցի համար ինձ լիկանը ասա։ Արի ես թեման չխորացնենք։ Մեկա դու քո փողը առել ես։ Արի լավով ես հարցը վերջացնենք։ Լիկան անձամբ է քեզ ասե։ Ինչ կապ ունի։ Մեծ, ընկեր, որտեղ հիմա դու խոսում ես իմ կնգա մասին, հասկանում ես։ Ախպեր, արի դու գնա մտածի, մենք էլ իրար կտեսնենք։ Եթե պետ լինի, մյուս հանդիպմանը լիկան էլ ստեղ լինի։ Լավ, ապեր, որոշեցինք, դու ասա երբ հանդիպենք։ Երևան։ Գոր ջան, պարտներներս հետ խոսացի արդեն Կանադա, ինչպես պայմանավորվել էինք, երկու երեկոյան ամեն ինչ կազմակերպվի, ամեն ինչ օքեյ է։ Շատ լավ։ Դա։ Բարև ձեզ։ Բարև։ Սա խանութից է։ Ասա, լսում եմ, Միշկա։ Ինձ մի երկու կիլոգրամ միս է հարկավոր, ունեք։ Կա, ում համար և երկու։ Մեր համար է հարկավոր, բայց երևի թե վաղը կամ մյուս օրվա համար։ Առաքման հասցենք ասեք։ Այո, իհարկե, Ռաֆոյի փողոց, միայն թե թող թարմ միս լինի, լավ։ Լավ, պարզա։ Դե գալուց կզանգեք։ Այկ վարկյան Ռաֆի։ Բաժանորդը ժամանակավորապես անհասանելի է. The party you're calling is currently not available. Վզվայմ։ Ռաֆի, մի հատ արի գնանք Ռաֆով օպարենց, շուտ։
անցավ նորմալ։ Ապրեցի։ Հա՞։ Հալական տարի։ Ռեանիմացիա ո՞ւմ։ Նայ։ Ուստի։ Մի լացի։ Կարևորը որ բերկվելա։ Ախր հասկան մեզ կոր, մի ռոպե ուշ բերեիր, ես չգիտեմ ինչ կլիներ։ Դե դա եմ ասում։ Կարևորը որ հիմա առողջ է։ Օգնել եմ արդեն։ Ոնց որ դժողք ունենք, այսքան մահեր, այս ամեն ինչը, չգիտեմ։ Արի քեզ տանեմ տուն հիմա, մի 3-4 ժամ հանգստացի, կցայվես, կհանգստանաս, նույնիսկ կգաս, մեկա հիմա այստեղ բան չես կարողանալ, հա՞։ Գոր, շնորհակալ եմ, որ դու գաս, որ իմ կողքին ես։ Այս, սուրջ էի վերեք ես, նա տեսի խմի հիմա, մի քիչ կթարմանաս, այ։ Ինչ լավ, որ դու գաս, որ իմ կողքին ես։ Հանգիստ նստի տեղը։ Ո՞վ ես։ Շխոսած վիզիտ կգդրեմ։ Ինչ է ուզածներդ։ Հիմա քշում ես ընդե, որտեղ ես քեզ կասեմ։ Պարզ է, քաշ երկաթդ գնացինք։